այլ դեպքում, երբ որ որոշվի, որ մեր ժողովուրդը ուզում է, իսկ ես կարծում եմ, որ այդպես էլ կլինի, ապա մենք այդ հանրաքվեի արդյունքներով կդիմենք արդեն միութենական պետության անդամ պետություններին։ Մեր տարածաշրջանում երկու այդպիսի առանցք է, որոնց շուրջ ձևավորվում են այդ միութենական պետությունները, մեկը Ռուսաստանը, մեկը Թուրքիան։ Այսօր հայի անունը այդ նրանք գցել են։ Սա պրիմիտիվ, պրովինցիալ, հետամնաց պետության տոտալիտար ձև է։ Կարծում եմ, որ մեզ միտումնավոր տարել են պարտության։ Եթե դա այդպես չէ, ուրեմն այդ պարտությունը մեր գլխին փաթաթել են տգետ, անփորձ, անբարտավան և հպարտ իշխանությունները, ցանկացած դեպքում մեր հայրենիքը այսօր շատ վտանգված է։ Իհարկե, կարծում եմ, որ այս ամենը մեր հետ չէր պատահի, եթե մենք ունենայինք մեկ ընդհանուր նպատակ, մեկ ընդհանուր գաղափար, ամուր կանգնած լինեինք մեր քրիստոնեական և ազգային արժեքների վրա։ Весь народ Армении, у вас сейчас трудное время, время, когда надо определиться, вспомнить, оценить то, что было у нас сотни и сотни лет совместной жизни. То, что русский и армянский народ связывает не только настоящее и будущее, но и история, традиции, вера. И самое главное, что во многих войнах русский и армянский воин стояли рядом, плечом к плечу. Поэтому я хочу сказать, что этот союз нужно развивать. Ելքը մենք տեսնում ենք Ռուսաստանի հետ շատ ավելի բարձր մակարդակի, որակապես բարձր մակարդակի հարաբերությունների մեջ։ Մենք տեսնում ենք ուժեղ Հայաստանը Ռուսաստանի հետ։ Մենք տեսնում ենք նոր միությունը Ռուսաստանի հետ։ Ինչու Ռուսաստանի հետ։ Բա ով եկավ մեզ օգնության։ Հերթական անգամ, ով եկավ մեզ օգնության։ Հերթական անգամ, ում զինվորը կանգնեց մեր զինվորի կողքին։ Այսօր 100 միլիոնից ավել ատամները սրել է և սպասում է մի հարմար պահի նորից շարունակի ցեղասպանությունը և այդ խայտառակ մարդիկ, ովքեր մարդ կոչելու անգամ իրավունք չունեն, խոսքը Թուրքիայի և Ադրբեջանի ղեկավարների մասին է, այսօր նորից հայտարարում են, մենք ուզում ենք Երևանը, Սևանը, Սյունիքը, մենք չենք թույլ տա դա, մենք մեր ժողովրդով կգտնենք այն ճանապարհը, որտեղ մենք կլինենք ուժեղ, հզոր, ապահոված։ Եվ այդ ճանապարհը, նորից եմ ասում, այդ ճանապարհը Ռուսաստանի հետ է, բայց միայն ապահովությունը չէ, որ մեզ համար կարևոր է, մեզ համար նաև կարևոր է մեր քաղաքակրթական զարգացումը, մեզ համար կարևոր են մեր ազգային արժեքները, մեզ համար կարևոր են մեր հայ էությունը և ինքնությունը, մեր հայ ինքնիշխանությունը, որպեսզի անկախության մասին հռչակագիրը մենք կարողանանք իրականացնել, այո, մեզ պետք է նոր միություն Ռուսաստանի հետ։ Անկախ Հայաստանի Հանրապետության միավորումը, մասնակցությունը միավորմանը ենթադրում է նախ և առաջ անվտանգության հայեցակարգ տարածաշրջանում հարատև կայուն երկարաժամկետ նրա համար, որպիսի այո այս դահլիճում նստածները և երկրում ապրողները չմտածեն, ինչ է լինելու իրենց 18 տարին կամ 19 կամ 20 տարին չբոլորած զավակների հետ Թուրքի դեմ հանդիման կանգնելու ժամանակ։ Իրավունքների տաղավարում հյուրընկալել ենք ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն միության շարժման համահիմնադիր, սահմանադրական իրավունք միություն կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանին։ Շնորհակալություն, պարոն Բաբուխանյան, այս ձևաչափով մեր հրավերն ընդունելու համար։ Տարին ամփոփում ենք ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ շարժման, հա, վերաբերյալ, օրերս լրացավ մեկ տարին, ինչ հիմնադրվել է շարժումը, ինչ կանդրադառնանք այն հարցերին, որոնք ուղղել են ձեզ
եւ լրագրողներ եւ Facebook-յան օգտատերեր, նախանդրադառնանք շարժման 1 տարվան, ինչ ձեռքբերումներ ունեք եւ ինչ փուլում են աշխատանքները։ Բարև ձեզ եւ այո, 21 թվականի փետրվարի 6-ին տեղի ունեցավ շարժման հիմնադիր համաժողովը եւ համաժողովը ընտրեց ուրեմն ղեկավար մարմիններ, շարժման խորհուրդը եւ շարժման գործադիր կոմիտեն, ինչպես նաեւ հաստատեց շարժման գաղափարական պլատֆորմը, որը եւ մենք շարժվում էինք այս 1 տարվա ընթացքում։ Ասեմ, որ եւ խորհուրդը մշտապես ունեցել են իստեր եւ գործադիր կոմիտեն մշտապես ունեցել են իստեր, ընդունվել են մի շարք ծրագրեր, որոնք եւ իրականացվում էին տարվա ընթացքում։ Հասնարարապես շատ կարևոր էր շարժման գաղափարախոսության զարգացումը եւ այդտեղ ուրեմն մենք հանդես ենք եկել հոդվածներով, որոնք հիմնավորում էին այդ մեր նպատակը, իսկ նպատակը դուք գիտեք, դա Հայաստանի եւ Ռուսաստանի ել ավելի ուժեղ միություն ձևավորելն է եւ Հայաստանի ներգրավումը միութենական պետության մեջ։ Եվ այդ առումով շատ հետաքրքիր ուսումնասիրություններ են կատարվել եւ հանդես ենք եկել մամուլով եւ այլ եւ այլ։ Շարժման կառույցն է ստեղծվել այս մի տարվա ընթացքում, մասնավորապես մենք ձևավորում ենք հանձնաժողովներ։ Մի շարք հանձնաժողովներ արդեն ձևավորվել են, դա եւ քաղաքական եւ ուրեմն մշակութային հանձնաժողովներն են, որոնք արդեն սկսել են աշխատել, կանանց խորհուրդն է ձևավորվել տարվա ընթացքում, ինչը նույնպես շատ կարեւոր կառուցվածքի առումով ուղղակի է։ Մենք ստեղծել ենք պաշտպանության հարցերով հանձնաժողով, ընթացքի մեջ Արցախի հարցերով հանձնաժողովը, կրթության, երիտասարդության, մի շարք այսպիսի ուրեմն հանձնաժողովներ են արդեն կամ գործում են, կամ պետք է շատ շուտով սկսեն գործել։ Ասեմ, որ կարևոր մի այլ ուղղություն էր աշխատանքի, դա մենք ձևավորում ենք խորհուրդներ մեր շրջաններում, մարզերում, շրջաններում, եւ արդեն ձևավորվել են խորհուրդներ Չարենցավանում, Արտաշատում, Աշտարակում, ձևավորման փուլում են հիմա Թալինը, Գյումրին, Մարալիկը, Ջերմուկը, Մասիսը, Սիսիան եւ այլ։ Հաջորդ հարցը, ինչ որ մենք պետք է իրականացնենք, դա ուրեմն քարոշչական աշխատանքն է։ Արդեն ձևավորվել է շարժման կայքը, մենք ստեղծել ենք այդ կայքը, որը կոչվում է sayus.iravunk.am։ Ձևավորվել է համապատասխան Facebook-յան էջը եւ հանդես ենք եկել ԶԼՄ-ներում հայկական եւ ռուսական, եւ դա բազմաթիվ հոդվածներ են, բազմաթիվ հարցազրույցներ են, եւ ուրեմն կարելի է ասել, որ այս աշխատանքը նույնպես շատ ակտիվ կատարվել է։ Ասեմ, որ մենք ունեցել ենք կոնֆերանսներ, օրինակ տարիվերջան կոնֆերանսը եղել, եւ այդ տարիվերջան կոնֆերանսում քննարկվել է տարվա զարգացումները եւ քննարկվել է այս արդեն 22 թվականի իրադարձությունները եւ մեր աշխատանքը այդ իրադարձություններին համահունչ։ Կլոր սեղաններ են կազմակերպել։ Վերջի կլոր սեղանը մենք կազմակերպեցինք 28-ին հունվարի, երբ որ ուրեմն մենք մեր երկիրը պետք է որ նշեր բանակի 30-ամյակը, դուք գիտեք, որ պետական մակարդակով այն պարզապես չնշվեց, ակնհայտ է քաղաքական դրդապատճառներից ելնելով, բայց մեր շարժումը նշեց այդ իրադարձությունը, կլոր սեղան կազմակերպեց, ընդունվեց բանաձև եւ շեշտակի ուրեմն գծվեց, որ մենք մեր շարժումը գտնում ենք, որ Հայաստանի բանակը պետք է վերականգնել, պետք է մարդունակությունը վերականգնել եւ իհարկե այդ բանակը պետք է ամենասերտ կերպով համագործակցի Ռուսաստանի բանակի հետ եւ հայ եւ ռուս ռազմական եղբայրության լավագույն ավանդույթները պետք է շարունակվեն։ Կարծում եմ, որ դա շատ կարեւոր քաղաքական միջոցառում էր եւ հաշվի առնելով նման միջոցառումների բացակայությունը, կարելի ասել, այլ որևէ նախաձեռնություններ մենք չգիտենք դրանց մասին, գոնե մենք մեզ հայտնի չէին, ապա կարծում եմ, որ մեր շարժումը նաեւ շատ կարեւոր քաղաքական շեշտադրում արեց այդպիսի կլոր սեղան անցկացնելով եւ այդպիսի ուրեմն համապատասխան բանաձև
ընդունելով։ Ունեցել ենք նաև մի շարք հանդիպումներ, որոնք դիվանագիտական բնույթի էին, մասնավորապես մենք հանդիպեցինք Բելարուսի Հանրապետության դեսպանի հետ և քննարկեցինք միութենական պետության խնդիրները, հայ-բելարուսական հարաբերությունները, հույս ունեմ, որ մենք կհանդիպենք նաև Ռուսաստանի դեսպանատան դիվանագիտական կորպուսի հետ և ուրեմն անպայման այդտեղ կքննարկվեն շատ կարևոր հարցեր, ինչպես են արդյոք ինչպես են սպասում Հայաստանին, հա, միութենական պետության մեջ, ինչ են ակնկալում մեզանից, մենք ինչ ենք սպասում այդ միութենական պետությունը մտնելիս Հայաստանի համար, ինչպիսի պայմաններ ենք սպասում, դա բոլորը, այդ բոլոր կարևոր հարցեր են, որոնք մենք քննարկում ենք, իհարկե։ Հենց դրանց վերաբերյալ մի քանի հարցեր կան, թույլ տվեք ուղեմ։ Բերեք, մենք այսպես անենք, մենք ավարտենք այս մի փոքր զեկույցը տարվա աշխատանքների վերաբերյալ, հետո մենք անցնենք հարցերի։ Պետք է ասեմ, որ տարվա ընթացքում շարժման գործկոմը կազմակերպել է հանդիպում նաև մի շարք շատ լուրջ քաղաքագետների հետ Ռուսաստանից, և այդ որոնց ընթացքում քննարկվել են հայ-ռուսական հարաբերությունները, տարածաշրջանային քաղաքականության վերաբերող բազմաթիվ հարցեր, և կարևոր է, որ մենք անց ենք կացրել նաև փողոցային ակտիվության դրսևորումներ, մասնավորապես մի շարք ցույցեր ենք կազմակերպել, որոնցից մեկը օրինակ ՄԱԿ-ի գրասենյակի առջև գերիների հետ կապված ցույցներ, որը բավականին լայն լուսաբանվեց, և մենք գիտենք, որ այն բանաձևը կամ այն նամակը, որ մենք հանձնեցինք ՄԱԿ-ի գրասենյակ, ուրեմն արդյոք քննարկվել է, մեզ ուրեմն մենք գիտենք, որ նման գործողությունները պարտավոր են անել յուրաքանչյուր քաղաքական միավոր, որովհետև մեր գերիների հարցը նույնպես մնում է այսօր օրակարգում և շատ կարևոր հարց է։ Ունեցել ենք մի շարք այցեր, մասնավորապես մենք այցելել ենք Արցախի Հանրապետություն, հանդիպումներ ենք ունեցել այդտեղի ուրեմն մեր քաղաքական գործընկերների հետ, այդ թվում պատգամավորների հետ ազգային ժողովի, հանդիպումներ ենք ունեցել Սյունիքում, Կապանում, Գորիսում, և շատ կարևոր է, որ մենք նաև համագործակցել ենք Ռուսաստանի պետդումայի պատգամավորների հետ, ունեցել ենք նրանց հետ մի շարք հանդիպումներ, որոնց արդյունքում ձևավորվում է այդ փոխադարձ ընկալելի լինելու դաշտը, և մեր շարժումը կարելի ասել տարվա ընթացքում շատ ակտիվ գործում էր, հուսով եմ և վստահ եմ, որ ընթացիկ տարում մենք էլ ավելի մեծ նվաճումներ կունենանք։ Այ հիմա խնդրեմ ձեր կամ օգտատերերի հարցերը։ Ուրեմն Աննա Գրիգորյանն է մեզ գրել, նա ասում է, որ Մարիա Զախարովան անդրադարձել էր միութենական պետության նոր պետություններով համալրելու հարցին և նշել, որ այն բաց է յուրաքանչյուր պետության համար։ Այս դեպքում երբ Հայաստանը իրականում կկարողանա մաս կազմել միութենական պետության։ Շատ կարևոր հարց է, շնորհակալություն Աննային։ Հարցը գիտեք ինչ, հարցը պետք է հասունանա։ Այսինքն մեր շարժման նպատակը որն է, որ ձևավորել հայ ժողովրդի միասնական կանք, քաղաքական ազգային լուծում, և այդ լուծումով հանդես գալ արդեն այլ երկրների առջև և ասել, որ մեր կամքը սա է, մեր ցանկությունը սա է։ Հիմա մեր շարժման նպատակ հենց դա է, ձևավորել ազգային կամք, որ մենք ազգովի պետք է որոշենք, մենք ինչ ենք ուզում, մենք ոնց ենք ուզում ապրել, մենք ինչպես ենք պատկերացնում մեր երկրի անվտանգությունը, ով պետք իրականացնի այդ անվտանգությունը, ինչ միջոցներով պետք իրականացնի, ինչպես ենք պատկերացնում տնտեսական զարգացումը, աշխատատեղեր ոնց ենք ստեղծելու, մեր ապրանքը որտեղ ենք վաճառելու, հա, ինչպես ենք պատկերացնում, ասենք, դեմոգրաֆիական հարցերը, չէ՞ որ մեր բնակչությունը շեշտակի նվազել է և շարունակում է նվազել, ինչպես ենք լուծելու այդ հարցերը, ինչպես ենք լուծելու, ուրեմն, քաղաքական, արտաքին քաղաքական հարցեր, և այդ կոմպլեքսը մենք առաջարկում ենք լուծել միութենական պետության մեջ մտնելով և այդտեղ այս կամ այն ուրեմն ընթացակարգը ունենալով։ Երբ է դա լինելու, երբ որ այո, մենք պատրաստ լինենք արտահայտել այդ կամքը։
Մեր շարժման նպատակը հետևյալն է։ Մենք, երբ որ մենք մեր կառույցները կձևավորենք վերջնականապես, մենք սկսելու ենք ստորագրահավաք, և այնուհետև մենք հարցը դնելու ենք հանրաքվեի։ Այ, երբ որ հանրաքվեով մեր ժողովուրդը կասի իր կարծիքը, ուզում է այդպես, թե չի ուզում, այդ դեպքում, երբ որ որոշվի, որ մեր ժողովուրդը ուզում է, իսկ ես կարծում եմ, որ այդպես էլ կլինի, ապա մենք այդ հանրաքվեի արդյունքներով կդիմենք արդեն միութենական պետության անդամ պետություններին, և ինչպես ասվել է, այն բաց է, կա ընթացակարգ, որով ընդունվում են միութենական պետության նոր անդամները։ Նման, ուրեմն, ընթացակարգեր կան ցանկացած այդպիսի մակրո ռեգիոնալ միավորումներում, այսինքն Եվրամիությունը ունի իր ընթացակարգը, այստեղ մենք ունենք մեկ այլ ընթացակարգ, այլ մակրո այդպես միավորումներ ունեն իրենց ընթացակարգերը, այսինքն ամեն ինչ գրված է, ամեն ինչ ասված է, և ամեն ինչ բավականին պարզ է։ Պետք է պարզապես մեր ժողովուրդը, ուրեմն այդ հուսահատությունից ուրեմն դուրս գա, անտարբերությունից դուրս գա, ինքը քննարկի ոչ թե ուր գնալ փախչել, որ երկրի անձնագիրը ստանալ, որ մի ուրեմն գյուղում գրանցվել, որպեսզի ասենք չգիտեմ փախչել Հայաստանից, այլ մեր ժողովուրդը պետք է տեր կանգնի իր երկրին, պետք է տեր կանգնի իր պետությանը, պետականությանը, իր հողին, իր սահմաններին, ոչ թե փախչելու մասին մտածի, այլ ապրելու, արարելու, լավ, ուժեղ, գեղեցիկ, հարմարավետ և հայավարի պետություն ձևավորելու մասին, և այդ ժամանակ մենք պետք է որոշենք, այդ ինչպես ենք դա անելու, մենք առաջարկում ենք այս տարբերակը, գուցե ուրիշները ունեն ուրիշ տարբերակ, մենք դեռ չգիտենք, բայց մեր տարբերակը շատ պարզ է, շատ հասկանալի է։ Մեզ է գրել նաև Կարեն Սարգսյանը, նա մասնավորապես հետաքրվում է, թե ինչպիսին է ձեր կարծիքը Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հայտարարության վերաբերյալ, նա մասնավորապես ասել է, որ Հայաստանը ուրիշ տեղ չունի գնալու և կարող է անդամակցել միութենական պետությանը, և նա տվել է մի շարք կոշտ գնահատականներ։ Ինչպես եք դուք վերաբերում այդ հայտարարությանը։ Գիտեք, իհարկե հայտարարությունը իր ձևի մեջ, իհարկե ինձ էլ, այսպես ասած, դուր չի գալիս ձևի մեջ, հա, որովհետև ցավալի է լսել նման գնահատականներ, հա, բայց ինչ է դա նշանակում, դա նշանակում է, որ այն իշխանավորները, ովքեր այսօր կան, բերել հասցրել են երկիրային վիճակի, որ այսպես ասած արտաքին աշխարհում մենք կորցրել ենք այն հարգանքը, որ ունեցել ենք տասնամյակներ շարունակ, հայը, Հայաստանը ունեցել են մեծագույն հարգանք բոլոր պետությունները, բոլոր, և այսօր այս մարդիկ բերել հասցրել են այս վիճակի, որ մենք կորցրել ենք այդ հարգանքը, և այսօր գիտեք ինչ, քանի դեռ մարդիկ, ովքեր հանձնել են հողը, հանձնել են երկիրը, շարունակում են մնալ իշխանության գլուխ, հա, ավելին, հող հանձնելուց հետո վերընտրվել են, ճիշտ է, խախտումներով, ճիշտ է, ճնշումներով, բայց վերընտրվել են, հա, իսկ ինչպես պետք է վերաբերվեն ուրիշները մեզ, պետք է ասեն, հա, այսինչ արժանապատիվ ազգ է, իրենց, այն նրանք, ովքեր բերեցին, հասցրեցին երկիրը պարտության, նրանք, ովքեր տվեցին հողերը, նրանք, ովքեր տվեցին սահմանները, նրանք, ովքեր տվեցին ճանապարհները, տվեցին Թուրքին, ադրբեջանցուն, ովքեր պարզապես այսօր մի ստորացված վիճակում են, այդ մարդկանց նորից ուրեմն ինչ-որ գնացին, ընտրեցին, ասացին, դե լավ է, լավ է, այս ստորացված վիճակը լավ է, եթե մենք ինքներս մեզ չհարգեցինք որպես ազգ, ընտրեցինք պարտվածներին, հող տվածներին, հայրենիք, մեկը ասում է դավաճանաբար ծախախ ծախածներին, մեկը ասում է ուրեմն ձախողվածներին, և այլ, բայց մենք ինքներս մեզ չհարգեցինք դրանով։
Ինչպես են ուրիշները մեզ հարգելու։ Ազգային ժողովում բավական հետաքրքիր էր, հա, արձագանքները ուղված Բելարուսի նախագահին, Հովիկ Աղազարյանն ասում է, բա Մինսկի 7-նավական խոզանոց վիճակում է, մյուսը ասում է, ընդհանրապես Լուկաշենկոն բահում է, պետք այսպեսին էր, հա, հռետորաբանությունը, արդյոք դաշնակից պետության հետ հարաբերվելու այս ճանապարհը տեղին էր եւ այսպես ասած դաշնակցային։ ԿՊ-ի համար դաշնակցային պետությունը Թուրքիան եւ Ադրբեջանը։ Մենք դա տեսնում ենք ամենուր։ Եվ գիտեք, ամենակարևորը ի՞նչն է, ամենակարևորը, որ Լուկաշենկոն իր ասացների էության մեջ ճիշտ էր։ Իսկ ո՞ր ելքն է այսօր հայ ժողովրդի համար բացի միութենական պետության մեջ անդամագրվելու։ Օրինակ ո՞նց ենք մենք պաշտպանելու մեր սահմանները թուրքերից եւ ադրբեջանցիներից, ովքեր բաց տեքստով ասում են, ուզում ենք Երևան, ուզում ենք Սևանը, Սյունիքը պետք է լինի մերը եւ այլն։ Ինչպե՞ս ենք պաշտպանում, կամ այսօր ինչպե՞ս ենք պաշտպանում։ Ինչպես ենք պաշտպանում։ Պաշտպանում ենք ռուսական բանակի շնորհիվ Արցախը, Սյունիքը, հա, հայ-թուրքական սահմանը, բա ով է պաշտպանում։ Հիմա այլ երկը ո՞րն է, այլ ելքը Թուրքիայի հետ այն քիրվայությունն է, որը այսօր ԿՊ-ականները Նիկոլի գլխավորությամբ իրագործում են։ Ելքը այն է, որ այլ ելքը, կամ դու մտնում ես միութենական պետություն, կամ դու մտնում ես Թուրքիայի միութենական պետություն, հա, որովհետև այսօր Ադրբեջանը եւ Թուրքիան նույնպես ձևավորել են միութենական պետություն, որը կոչվում է մեկ ազգ երկու պետություն Շուշիի դեկլարացիայից հետո, որի մասին այս իշխանավորները մի ծպտուն անգամ չհանեցին, Շուշիի դեկլարացիայով նրանք ստեղծեցին ըստեյության միութենական պետություն։ Այո, Ադրբեջանը եւ Թուրքիան այսօր ձևավորեցին միութենական պետություն ի հաշիվ Հայաստանի եւ այդտեղ բերելու են Հայաստանը եւ այսօր այս իշխանությունները տանում են Հայաստանը այդտեղ որպես ասենք իրենց ծառա, իրենց ուրեմն սպասավոր, իրենց գերի տանում են այդտեղ։ Հիմա մենք ասում ենք չենք ուզում գնանք, հա, մենք դեմ ենք դրան։ Մենք ասում ենք, որ մենք ուզում ենք հավասար իրավունքներով լինել նրանց հետ, ովքեր մեզ դարերի ընթացքում պաշտպանել են, այսօր պաշտպանում են, վաղնակը պաշտպանեն, եթե ինքներս չդավաճանենք ինքներս մեզ։ Լուկաշենկոն այդ առումով միանշանակ ճիշտ էր Հայաստանի համար, եթե դա Հայաստան է, եթե դա Էրմենիստան չի, եթե դա Հայաստան է, միակ լուծումը դա պահպանելու համար իր պետականությունը, իր հայեցի ինքնությունը եւ ինքնիշխանությունը եւ սահմանների անձեռնմխելությունը, դա միութենական պետությունն է Ռուսաստանի շուրջ ձևավորող, ոչ թե Թուրքիայի շուրջ ձևավորող։ Հիմա մեր տարածաշրջանում երկու այդպիսի առանցք է, որոնց շուրջ ձևավորվում են այդ միութենական պետությունները, մեկը Ռուսաստանը, մեկը Թուրքիան է, եւ երրորդը կարծես թե չկա եւ չի էլ սպասվում։ Հիմա ինչ ասես Լուկաշենկոն, ասես աշխարհում միայն Ռուսաստանն է եւ Ռուսաստանի շուրջ ձևավորվող այդ միությունն է, որ մտահոգված է Հայաստանի ապագայով։ Փաստ է, ոչ ոք ուրիշ, հա, ոչ Ամերիկան, ոչ շատերի համար սիրելի Ֆրանսիան, հա, ոչ արաբելևս որևէ մեկը ընդհանրապես չխառնվեցին 44-օրյա պատերազմի ժամանակ, հա, բացի դատարկ եւ անիմաստ ինչ-որ կոչերից, խաղության եւ այլ եւ այլ, որ այդ կոչերը հնչում էին իրենք եւ իրենց դաշնակից Թուրքիան եւ իրենց դաշնակից Իսրայելը, հա, եւ այլ մի շարք պետություններ մատակարարում էին զենք, մատակարարում էին զորք, մատակարարում էին ուրեմն խորհրդատուներ, ռազմական խորհրդականներ եւ այլ։ Այսինքն իրենց դաշնակիցները հարձակվել են մեզ վրա, իրենք մեզ կոչ են անում խաղաղության։ Դու քո դաշնակցին սանձերը քաշեիր, հա, Ամերիկա, Ֆրանսիա, Եվրամիություն։ Եվ փաստը մնում է փաստ, այո, մենք պետք չենք ոչ մեկին, եւ ինչպես անգլիական նավերը մի դար առաջ չբարձրացան մեր լեռնաշխարհ, այդպես էլ այս անգամ չբարձրացան, ընդհանրապես Անգլիան զբաղված էր ինչով, նրանով, որ Բաքվի նավթը British Petroleum-ը ուրեմն տանում էր իր մոտ վաճառում էր, ադրբեջանցիներին տալիս էր նավթադոլարներ, նավթադոլարները ադրբեջանցիները էլի իրենց դաշնակից Թուրքիայից, Իսրայելից եւ այլ գնում էին զենք,
բայրակտարներ եւ այլ եւ այլ մի մասն է ձրի էին ստանում եւ դրանով սպանում էին հայ ժողովրդին եւ գրավում էին մեր հայրենիքի մի մասը գրավեցին, հա։ Սա է, այսինքն Լուկաշենկոն ասել է ճշմարտությունը եւ երրորդ բանը ինչ որ ասես Լուկաշենկոն, որը ինձ թվում է ամենաշատը մռմռացրեց այս ԿՊԱ-ականներին, ասես որ Նիկոլ Վովայեվիչը արդեն պետք է որ հասկանա, որ այլ լուծում այս ճգնաժամից չկա։ Այսինքն նա պարզ ասեց, որ Նիկոլը իր գործնեության ողջ ընթացքում փորձում էր եւ հիմա էլ շարունակում է փորձել Հայաստանը տանել Թուրքիայի Ադրբեջանի տիրապետության տակ։ Նա ամեն ինչ անում էր դրա համար։ Նա ամեն ինչ, ասում եք, երբ որ դաշնակից երկրների նախագահներին դու մտցնում ես միկրոավտոբուս, հա, եւ այնտեղ սելֆի ես անում, դա ծիծաղ է առաջացնում, եւ դժվար թե դրանից հետո շատ հարգեն Հայաստանին։ Երբ որ ստորագրում եք փաստաթղթեր, հետո հեռախոսը հանում նկարում էր, կողքից ասում են, սա ով է, որտեղից է գտել սրան, որ ծառից, որ սարից, հա, երկիր, որի ղեկավարը այսքան հերու է ինտելեկտուալ իրավիճակներից, չի կարող հարգանք վայելել այլ երկրներում, հա, երկիր, որը այսպես հեշտ ու հանգիստ համաձայնվեց տալ իր մի մասը թշնամուն, հել մի բան էլ այդ տվողներին էլին մի հատ էլ ընտրեց, ասեց են մյուս մասն էլ տվեք, չի կարող հարգանք վայելել, հա, երկիր, որի արդյունաբերությունը կանգնած է, երկիր, որտեղ մարդիկ հիմնականում մտածում են ոնց լքեն այդ երկիրը, հա, իսկ այսօր մեր ժողովրդի մեծ մասը, մեր չեն կարող ասել, դա 70%-ն է, 80%-ն է, մտածում է, թե որտեղ գնալ, հա, գնում են, իրենց տները վաճառում են այսօր, հա, գնում են Մեքսիկա, Մեքսիկայից գնում են, հանձնվում են, որ ուրեմն փախստականի կարգավիճակով ընկնեն ԱԱՄՆ, հա, գնում են ուրեմն Ռուսաստանի Ստավրոպոլի մարզի գյուղերում, գրանցվում են, որպեսզի ուրեմն խուսափեն բանակում ծառայելուց։ Մենք ինքներս այսօր հասցրեցինք նրան, որ մեզ չեն հարգում արտաքին աշխարհում։ Եվ դա ինքներս ասելով, դա այս վերջի 3 տարվա մեր բազմաթիվ սխալների եւ մեր ասելով ժողովրդի մասին է խոսքը, ոչ թե Նիկոլի, իմ կարծիքով Նիկոլի դա քաղաքական գիծն է եւ քաղաքական հավատամքն է Հայաստանը տանել Թուրքիա եւ Ադրբեջանի այդ միութենական պետության մեջ ստորացուցիչ պայմաններով մտցնել, ստորագրել Ալեքսանդրոպոլ 2 պայմանագիրը, հա, ոնց որ 100 տարի առաջ։ Իմ կարծիքով պարզ ճշմարտություն է այս ամենը, հա, եւ երբ որ մենք ինքներս մեզ պետք լինենք, ինքներս մեզ եւ մեր երկիրը մեզ պետք լինի, հա, որ եթե մարդիկ փախնում են իրենց երկրից, նշանակում է, ես երկիրը իրենց պետք չի։ Ինչ վերաբերում է ձեր ասած այդ մարդկանց, գիտեք ինչ, դա էլ է խնդիր, որ մեզ չեն կարող հարգել, երբ որ մենք ունենք այդպիսի պատգամավորիկներ, ոչ գրագիտություն ունեն, թերուս, դե երկրի ղեկավարն է թերուս, ուր մնաց իր պատգամավորները, հա, թերուս, անփորձ, անգրագետ, անբարտավան, մի օտար լեզու չգիտեն, երկրի ղեկավարը մի այսինքն հայերեն, մայրենի էլ չգիտի, մայրենիով խոսում է փողոցի ժարգոնով, օգտագործելով բազմաթիվ թուրքական բառեր, հա, մի օտար լեզու չգիտեն, եւ այդ մարդիկ գնում են բանակցությունների, գիտեք, ես եղել եմ ընդդիմություն շատ երկար ժամանակ, որոշ ժամանակ եղել եմ իշխող խմբակցության մեջ, բայց այն ժամանակ թե ընդդիմադիրները, թե իշխող ուրեմն խմբակցությունները բոլոր ժամանակներում ունեցել են շատ գրագետ, պատրաստված քաղաքական, դիվանագիտական գիտելիքներ ունեցող մարդիկ, ովքեր այդ բանակցություններում այլ երկրների հետ, բանակցություններում, հանդիպումներում, քննարկումներում դրսևորել են բարձր ինտելեկտ, ինչը ազդում է իհարկե դիմացինիդ վրա եւ քեզ լուրջ են ընդունում։ Միաժամանակ մենք տեսել ենք, որ որոշ այլ երկրներից գալիս էին մարդիկ, այո, ոնց որ հիմա մեր վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը
կամ պատգամավորների աթորները զբաղեցնող անձինք չգիտեն որևէ օտար լեզու, չգիտեն վարվելակերպ, չգիտեն պահելու իրենց պարզապես քիչ թե շատ քաղաքակիրթ պահելու ձևը, հա, մարդիկ փողոցից մտել են իշխանական գրավել են, ոչ թե մտել են, գրավել են իշխանական այդ բոլոր միջանցքները, դահլիճները եւ աթոռները, եւ երբ որ նրանք գնում են եւ տեսնում են նրանց պահվածքը, իհարկե դա վերաբերում է անպատվության կերպով մեզ բոլորիս։ Այսօր հայի անունը այդ նրանք գցել են, այդ ձեր ասած այդ հիմարություն, գիտեք, հավանաբար կամ նրանց տարել են երևի այդ բեռնատար մուտքերով, բեռնատար, ուրեմն բեռների համար նախատեսված մուտքերով, ինչ որ գուցե, որովհետև Մինսկի օդանավակայանը կամ ընդհանրապես Բելարուսը, գիտեք, երևի ես եղել եմ երևի մի 50 երկրներում, հա, ամենամաքուր երկրներից մեկն է աշխարհում։ Այս սրանք են, որ իդեպ կեղտոտում են մեր երկիրը, կեղտոտում են բարձ բուն իմաստով, երբ որ իրենց, ուրեմն, ծխախոտի այդ մնացորդներն են գցում ոտների տակ, հա, աղբ են թափում այն, սրանք են, որ կեղտոտում են մեր հոգիները, սրանք են, ովքեր աղտոտում են մեր մթնոլորտը, մեր հասարակական կյանքը, մեր քաղաքական զարգացումը, այ իրենք իրենցով են աղտոտում ամեն ինչ, եւ այդ աղտոտելու արդյունքում մենք ունենք այո եւ աղտոտված հասարակական կյանք եւ խայտառակ եղած ժողովուրդ, որը ուրիշները ասում են, ոնց մենք չենք կարող պատկերացնել, հա, որ դու կարող ես ընտրել մեկին, ով որ ձեր երկրի կեսը հենց այնպես տվեց, ով ձեր բանակը ոչնչացրեց, ով պատճառ դարձավ, որպեսզի ձեր լավագույն տղեկը զոհվեն, ո՞նց եք իրան նորից ընտրել, բա ո՞նց եք ուզում, որ մեզ հարգեն դրանից հետո, չեմ կարծում։ Ուրեմն առաջին պայմանը, որպեսզի մեզ հարգեն, մենք պետք է ինքներս մեզ հարգենք, առաջին պայմանը, որպեսզի մենք ինչ որ մեկին պետք լինենք այս աշխարհում, մենք ինքներս մեզ պետք է լինենք, պետք մեր երկիրը պետք է մեզ պետք լինի, մենք պետք է տեր կանգնենք այս երկրին, չթալանենք, չգողանանք, չոչնչացնենք, թուրքին չտանք, ադրբեջանցուն չտանք, հա, համահայկական ֆոնդը չդնենք գրպաններս, հա, որ ի վերջո այս ամենը մեր աչքի առաջ է կատարվում։ Այդ ժամանակ, երբ որ մենք դառնանք հայաստանակենտրոն ազգ, ժողովուրդ, ընտրենք համապատասխան հայաստանակենտրոն իշխանություն, այդ ժամանակ մեզ կհարգեն ուրիշները։ Այն ժամանակ, երբ որ մենք ստեղծենք տնտեսություն, այն ժամանակ, երբ որ մենք կվերականգնենք մեր կրթությունը, հա, մեր կրթությունը ինչ վիճակում է, մեր մշակույթը ինչ վիճակում է, մեր, չգիտեմ, սպորտը ինչ վիճակում է, մեր ինչ կարող ուզում եք վերցնել, անգամ մի հատ գազանանոց չենք կարողանում այսօր պահել, ամբողջ ժողովրդով մի հատ գազանանոց չեն կարողանում պահել, ընդեղը գնացել են, մեկը մեկին թույնում է, մեկը մեկին տակը փորում է, վերջը այդ խեղճ, ուրեմն, Հայաստանի այդ միակ, ուրեմն, կենդանաբանական այգու այդ կենդանները սատկում են, թունավորվում են, եւ դուք հասկանում եք, մենք ուր ենք հասել, դուք հասկանում եք, մենք ամբողջ ազգով մի հատ գազանանոց չեն կարողանում պահել, դրա փոխարեն ազգային ժողովն է շատ լավ դեր իրա կատարում, իհարկե ցիրկի տեղն էլ, այս կրկեսի տեղն էլ, գազանանոցի, հա, լավ, ունենք այդ, երբ որ ձեր մինիստրը պիցա վաճառելով հանգարժ դառնում է մինիստր, չեն կարող ձեզ հարգել, հասկանում եք, երբ որ ձեր մեկ այլ մինիստրը անիմաստ ծիծաղալով բարձրանում է ամբիոն եւ տպավորություն այնպես է, որ ինչ որ բան ծխել է նոր, ուրեմն բարձացել է այդ ամբիոն, չեն կարող մեզ հարգել, չի լինում այդպես, հասկանում եք, պետք է այդ հարգանքը պետք է վաստակես, մենք վաստակել ենք այդ հարգանքը որպես ժողովուրդ, տեսեք մենք ինչպիսի արդյունաբերություն ենք ունեցել, հա, մեր երկրորդ հանրապետության ժամանակ, մարդիկ ապշում են, որ մենք արտադրում ենք էլեկտրոնային հաշվիչ մեքենաներ, որ մենք արտադրում ենք, ուրեմն, շատ նորագույն տեխնոլոգիաներով տարբեր սարքեր,
հաստոցներ, բանով չիպերով հաստոցներ, էլեկտրոնային կառավարման, հա, որ մենք արտադրում ենք հրթիռների համար մասեր, ինքնաթիռների համար մասեր, որ մենք մեր թեթև արդյունաբերությունը, մեր գյուղատնտեսությունը, այս ամեն ինչը մենք իհարկե հարգում էին մեզ։ Իսկ հիմա ով է հարգում, մենք ինչ ենք արտադրում։ Պաշինյանը հիմա ասում է, որ մեր բրենդը ժողովրդավարությունն է, ազգային ժողովի ամբյոնից նա այդպես հայտարարեց։ Ուրեմն, երբ որ ոչ բան չունես որպես բրենդ, ունես Նիկոլի այդ ուսապարկը, հա, այդ գլխարկը, հա, մեր բրենդը այսօր ցավոք սրտի անգրագիտությունն է, թերուս իշխանություններն են։ Մեր բրենդը չակերտներում եմ ասում, այն տեսարանն է, որ մեր բանակը ծնկի է իջնում, մեր զինվորները ծնկի են իջնում Թուրքիա առաջ, հա, այդ տեսարանները տեսել եք, չէ՞։ Բայց մենակ մենք չենք տեսել, չէ՞, բոլորն է տեսել են։ Մեր բրենդը չակերտներում այն է, որ միակ ճանապարհը, որը կապում է Սյունիքը Հայաստանի այլ մարզերի հետ, Թուրքն է այսօր կանգնել այդտեղ, կարգավորում այդ հարցը։ Մեր չակերտավոր բրենդը այն է, որ մենք կորցեցինք Արցախի զգալի տարածքը։ Սա է այսօր Հայաստանի բրենդը, հա։ Ինչ վերաբերում ժողովրդավարությանը, հավանաբար այդ, ինչ ասեմ, կերպարը չի պատկերացնում, ինչ է նշանակում ժողովրդավարություն։ Ժողովրդավարությունը այն չէ, որ չաչու վերցնում ես, վազվզում ես փողոցներով ու գոռում ես ինձ ընտրեք, եթե ով չընտրի, կտամ գլխիների, չգիտեմ ինչ, դա ժողովրդավարություն չէ։ Ժողովրդավարություն չէ, երբ որ ընտրվում է ինչ-որ մեկը, որ տեղական ինքնակառավարման մարմնի ղեկավար, որին դու չես ուզում տեսնել և այդ մարդուն կալանավորում ես, կամ քաշքշուկ եք սարքում, հա։ Ժողովրդավարությունը այն չէ, որ դատավոր, եթե կայացնում է մի վճիռ, որը քո դուրը չի գալիս, այդ դատավորին կալանավորում ես, ընդդիմադիր մի բան է ասում, բան տարկում ես, ինքդ քեզ պաշտպանելու համար օրենք ես ստեղծել, որ քեզ չի կարելի միթթու բառ ասել, հա։ Իհարկե Արևմուտքը եւ Արևմուտքի այստեղ ներդրված, ուրեմն, ագենտուրան, իհարկե նրանք այսօր գորգռում են ժողովրդավարություն եւ այլն։ Ժողովրդավարությունը մենք կորցրեցինք։ Ինչ որ մի չեմ ասում, դա իդեալական ժողովրդավարություն էր, բայց մենք հասել ենք որոշակի աստիճանի, դժվար քննադատական ճանապարհով, ինքնամաքրման ճանապարհով հասել ենք ինչ որ մակարդակի ժողովրդավարության, ցավոք սրտի այն այսօր չկա։ Սա, գիտեք ինչ, սա պրիմիտիվ, պրովինցիալ, հետամնաց պետության տոտալիտար ձև է, որը պարզապես զզվանք է առաջացնում, զզվանք։ Եվ այս զզվանքի մեջ, իհարկե Նիկոլ Խոմչի կարող ասել, մեր բրենդը, ասենք, չգիտեմ, ուժեղ բանակն է, որ ինքը 30-ամյակը բանակի չուզում նշել, չի կարող ասել Արցախն է, որ ինքը պատրաստում է Արցախը հանձնել, հա։ Հիմա այդ են վնգստացողները, որ առիթ են ման գալիս ռուսներին մի վատ բան ասել, որտեղ իրենց այդպես է հանձնարարված, այդպես է, պատվերը այդպես է տրված, հա, անկախ նրանից։ Ես չգիտեմ, իրանց ազգանունը Յանով վերջանալը ինչ կապ ունի հայության հետ, դա էլ թողենք մի կողմ։ Հիմա նրանք փորձում են, ուրեմն, ամենտեղ մի բան գտնել, կեղտ գտնել հաչալու համար, հա։ Բայց դուք տեսեք, Նիկոլը ասում է, մենք Արցախը պետք է ճանաչենք Ադրբեջանի տարածքում, որպես Ադրբեջանի մաս, ոչ մեկ ձայնը չի բարձրացնում։ Բա ուզում եք, որ հետո մեզ հարգեն որպես ազգ։ Նիկոլը գնում է Թուրքիերին, ասում է, բանա, կամ Նիկոլի շրջապատը եւ Նիկոլը գնում են Թուրքիայի այդ բանա, այդ սիրախաղերի, շատ վատ դերում, ի դեպ, այդ սիրախաղերում վատ դերում, հա։ Եվ դուք ուզում եք դրանից հետո աշխարհը մեզ հարգի, այն աշխարհը, որը 100 տարի լսել է, որ Թուրքիան հայերի ցեղասպանն է, այն աշխարհը, որ այսօր է լսում է, որ Թուրքիան ասում է, մենք պետք է սա վերցնենք, Երևանը վերցնենք եւ այլն։ Դուք ուզում եք, որ դրանից հետո հարգի, օրինակ, իսկ դուք այդպես որևէ մեկը, այն որ այսօր վնգստում եք, հա, որևէ մեկը նման ազգ, եթե ուրիշ մի հատ լիներ, որը այդպես իրան պահեր,
կհարգեիք։ Ուրեմն հարգանքի համար էլ եմ ասում, պետք է աշխատանք, պետք է գոնե բարձրագույն կրթություն ունեցած լինի քո ղեկավարը եւ այդ ղեկավար կազմը, հա, եւ իհարկե պետք է լինի շատ կարևոր ուժեղ բանակ, ուժեղ բանակ եւ միջազգային ասպարեզում քո շահերը պաշտպանելու ունակ ղեկավարություն, որից ժողովուրդը պետք է ոչ թե ասինչ լավա բանա բանակ ուզում են քանդեն, որ մեր երեխեքը չգնան ծառային, գնանք իրանց ընտրենք, հա, տենց քվեարկողներ են եղել, չէ՞, հենց այդ մոտիվացիայով են եղել քվեարկողներ։ Այս ժողովուրդը պետք է մի փոքր, եթե իշխանավորը շեղվում է, իրան հետ բերի, ասի մեր ազգային շահը ո՞րն է, մեր ազգային շահը սա է, մեր հողը ո՞րն է, սա է, դե գնա պաշտպանի մեր ազգային շահը, մեր հողը, մեր սահմանները։ Մեզ էլի հարցեր են ուղղել, հարցնենք անդրադառնալ, Արմինե Սահակյանն է գրել, պարոն Բաբուխանյան, օրերս անվտանգության խորհրդի քարտուղարը անդրադարձավ Միութենական պետությանը, նշելով, որ այն մեր օրակարգում չկա։ Ինչպես եք պատրաստվում ձևավորել այդ օրակարգը եւ ինչպես եք վերաբերում այս հայտարարությանը։ Գիտեք, այսօր այդ տիպի մարդիկ, ովքեր նույն այդ էլիտի ծաղելի է, հա, Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը մարդ, որը ոչ մի կապ չունի անվտանգության հետ, Հայաստանի հետ, մարդ, որը եւ իր նմանները, չէ, որը ժամ 3 տարի առաջ, 4 տարի առաջ ռուսական դեսպանատան դեմը Ռուսաստանի դրոշն էին այրում, Պուտինի վերաբերյալ հայրենքներ էին գրում, հիմա այդ մարդիկ դարձել են, չգիտեմ, մեկը վարչապետ, մեկը, չգիտեմ, ազգային ժողովի պատգամավոր, մեկը անվտանգության խորհրդի քարտուղար, վերջ, այսպես, հա, այդ ոճի մեջ գտնվող մարդիկ այսօր դարձել են պաշտոնատար անձինք, եւ դուք ուզում եք, որ նրանց հարգեն Ռուսաստանում, դուք ուզում եք, որ նրանց ընդունեն Ռուսաստանում, դուք ուզում եք, որ այդ մարդկանց, օրինակ, եթե մեկը Հայաստանի դրոշը վառացել լինի, դուք ո՞նց հետո կշփվեք այդ մարդու հետ։ Չեք շփվի, չէ՞, ասենք, սա հայատյաց սրիկա է, որի հետ ոչ թե շփվել, որի հետ պետք է պարզապես այլ կերպ վարվել։ Հա, նույնն էլ, բա ինչի է կարծում, որ Ռուսաստանը պետք է այսպես հանգիստ նայի, որ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը այդպիսի մի մարդն է։ Բայց մենակ քարտուղարը, չէ՞, արտգործ նախարարը, այն մեկը, բոլորը, ոչ թե բասարությամբ 1-2 կամ 3 հոգու։ Հիմա դուք ուզում եք, որ հարգեն, համագործակցեն, պաշտպանեն, ներդրում անեն, այսա կարծիքով մենք ինքներս ասել եմ, մեր ժողովուրդ անձամբ ես Նիկոլի եւ Նիկոլիկների ամենակտրուկ հակադարձն եմ տվել։ Հա, բայց գնացել եք, չէ՞, տվել եք այդ ամեն ինչը նրանց, այս իշխանության ղեկը, երկրի ղեկը, հետո ասում եք, բա ինչի էսպես եղավ, բա ինչի ռուսը, բա ինչի բելարուսը, բա ինչի էսպես։ Հիմա դրա համար իրանց համար, այդ Արմեն Գրիգորյանների տիպի համար, սորոսականների համար, դա մի հատ վատ երազ է։ Վատ երազ է, որ Հայաստանը մտնում է Ռուսաստանի հետ Միութենական պետության մեջ։ Դա մի, գիտեք, դա կատաստրոֆա է, որտեղ իրանք պետք է պատասխան տան, չէ՞, իրանց արածների համար, այս 4 տարվա մեջ այդ բոլոր արածների համար պետք է պատասխան տան։ Հասկանու՞մ եք, իրանց ոչ միայն իրանց օրակարգում այդ ամենը չկա, իրանք պետք է մինչև վերջ ամենակատաղի կռիվը տան, որպեսզի այդպիսի հանգարց բան չլինի, որտեղ իրենց հետո կանչելու ենք, ասենք, առաջի հերթին սկսելու ենք նրանից, որ հելա եկեք այստեղ, այս հողը ո՞նց տվեցիք, այս գյուղերը ո՞նց տվեցիք, այս բանակ ինչի քանդեցիք, ռուսների դեմ ինչի էիք գործում, չէ՞, որ երեք, այո, Արմեն Գրիգորյանը հայտարարեց, որ անմիջապես նրանք, այսինքն, իշխանության բարձրագույն օղակից են կազմակերպել հակառուսական այդ վնգստոցը ազգային ժողովը, եւ այս անգամ, եւ նախորդ անգամ, եւ ոչ միայն ազգային ժողովը, այդ ցույցերը, նա երեք ասեց, որ մենք այդ ամեն ինչը կազմակերպել ենք, հա, մենք ես պետք է հասկանան, որ ոչ թե անվտանգության խորհուրդը, այլ երկրի բարձրագույն իշխանությունը,
որը նաև մտնում է անվտանգության խորհրդի մեջ։ Եթե քարտուղարը ասում եմ մենք, մենք պետք է հասկանանք, որը վարչապետն է ասել ուրեմն։ Այն մյուսը, այն մյուսը, այն մյուսը։ Դրա համար եթե ընդդիմադիրները, օրինակ, գնում են ասում են Թուրքիայի հետ քիրվայությանը դեմ են, դուք տեսնում եք, ճիշտ ցալում են թևերը, խփելով, բան, կոշտ, կոպիտ, ոտերի, ձեռների շպրտում են մեքենաների մեջ։ Գնացել են փողոց են փակել Բելարուսի դեսպանատան դեմը, ասում են, հա, ոչինչ բան, եթե կարելի է մի քիչ այսպես կանգնեք, եթե կարելի է, խնդրում եմ այսպես կանգնեք, հա։ Ինձ դրա վերաբերյալ հարց ունենք, պարոն Բաբուխանյան, Արմեն Մկրտչյանն ասում է, ԱԺԲ-ն ցույց էր արել Բելարուսի դիմաց, ինչպես եք վերաբերում այդ ամենին և առհասարակ նրանց հնչեցրած հայտարություններին, եթե ոչ միութենական պետություն, Հայաստանը ուր է գնալու։ Ես պետք է նախ ասեմ, որ գիտեք, կարելի է ցույց էլ անել, կարելի ամեն ինչ էլ անել, բայց օրինակ ինչ կապ ուներ այդտեղ Ռուսաստանը, եթե դուք ցույց եք անում Բելարուսի հետ կապված։ Իսկ այնտեղ հայուհյանքների 90%-ը Ռուսաստանն էր վերաբերվում։ Կամ ինչ կապ ունի Բելարուսի օտանավակայանը Մաքուր եթե կեղտոտ է։ Ասենք թե կեղտոտ էր, հետո ինչ կապ ունի դա։ Հա, չնայած էլ եմ ասում, 20 անգամ ավելի Բելարուսը որպես երկիր, չէ, 25-ի չէ, 100 անգամ ավելի մաքուր է, քան Հայաստան։ Գնացեք, համեմատեք, կգաք խոսանք։ Հա, բայց այդ սրանք Բելարուս չեն գնում, Ռուսաստան չեն գնում, դրանք գնում են Եվրոպաներ, Ամերիկաներ եւ ամենակարևորը Թուրքիա։ Դա է, այդտեղ է իրենց, հասկանում եք, սիրտը։ Հա, եթե չեք գնում, բան, եթե չեք գնում միութենական պետություն Ռուսաստան հետ, այլ եմ ասում, ինչ չառաջացեցի, մեզ տանելու են միութենական պետության մեջ, բայց որպես ծառա, թուրքական միութենական պետության մեջ, որը ձևավորվում է շատ արագ տեմպերով, ես ձեզ ասեմ։ Դրա համար ես գտնում եմ, որ այսպիսի գործունեությունը, երբ որ սրանք փորձում են ամեն ինչ անել վատթարացնելու համար մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ, այն Ռուսաստանի, որը որ պաշտպանում է այսօր Արցախը, եւ ոչ մեկ ուրիշը չի պաշտպանում, գիտեք, Հայաստանից ոչ զինվոր են ուղարկում, ոչ զորք են ուղարկում, ոչ զենք, ոչ մի բան։ Նույնիսկ պատերազմի ժամանակ չէին ուղարկում, որ մնաց հիմա ուղարկել։ Այն Ռուսաստանի, ով որ այսօր պաշտպանում է Սյունիքը, հա, հայ-թուրքական սահմանը, այդ Ռուսաստանի հետ փչացնում են հարաբերությունը, ինչու՞։ Որ չպաշտպանի, չէ՞։ Նպատակը դա է, չէ՞։ Դե հիմա մնացած եզրակացությունները, այսպես ասած, ինքստինքյան ակնհայտ են դառնում։ Թեմայից դուրս, պարոն Բաբուխանյան, երկու հարց ունենք, դրանց էլ անդրադառնանք, եթե դեմ չեք։ Գայանե Զաքարյանն է հարցնում, երեք մտավորականներ հանդիպեցին Ալեն Սիմոնյանի հետ և ճաշեցին նրա հետ, կամ մեծ քննադատություն սրա վերաբերյալ, ինչպես եք դուք վերաբերում, ինչպես հասկանալ այս մտավորականներին։ Ցավում եմ հերթական անգամ, որ որտեղ այդ մտավորականների մեջ կային մարդիկ, ես արդեն անցյալով եմ ասում, ում ես բավականին հարգանքով եմ վերաբերվում։ Ցավում եմ, որ մի, այսպես ասած, մի ամանճաշի դիմաց մենք ունեցանք այսպիսի, իմ կարծիքով, շատ էժան պահվածք, էժանագին պահվածք, հա, մտավորականները կարող էին հանդիպել, ոչ թե ճաշելու, այլ սրանց առաջ մտավորականության ձայնը բարձրացնելու, մտավորականության պահանջը դնելու, մտավորականության սկզբունքայնությունը արտահայտելու համար։ Իսկ եթե դրանց ձեռքից ճաշեն ուտում, ուրեմն իրանց ձեռքից ամեն ինչը կուտեն, էլ ասելիք չկա։ Եվ Սամվել Սիմոնյանն է գրել, պարոն Բաբուխանյան, ընդդիմությունը բոյկոտեց նախագահի ընտրությունը, ընդդիմությունը բոյկոտեց նաև քննիչ հանձնաժողովի ստեղծումը 44-օրյա պատերազմի վերաբերյալ, ինչպես հասկանալ այս ամենը, ինչ է անում ընդդիմությունը, ինչու ի վերջո չի կատարում իր առաքելությունը և չի պայքարում այնպես, ինչպես որ հարկն է։ Դուք ունեք դրա պատասխանը, թե ոչ։ Ուրեմն ընդդիմությունը, եթե խոսքը խորհրդարանական ընդդիմության մասին է, իհարկե պետք է երևի հարցնել իրենցից։ Բոլոր դեպքերում
գլխավոր ընդդիմություն կոչեցյալը, հա, Հայաստան Դաշինքը, իմ կարծիքով պետք է որ շատ ավելի ակտիվ դիրքորոշում ունենար, ունենալ, ուրեմն, երկու տասնյակից ավել պատգամավորներ և այսպես ասած զիջել ամբողջությամբ դաշտը ճիշտ չէ, եթե դրանը գումարենք, եթե գլխավորը գնար այդ ճանապարհով, վստահ եմ, որ երրորդ խմբակցությունը նույնպես կմիանար, դա կլներ կարծեմ 3 տասնյակից ավել պատգամավորները։ Դու գիտեք, այդ ես եղել եմ ընդդիմություն ազգային ժողովում, մենք ունեցել ենք խմբակցություն, իրավունք և միաբանություն 1999-2003 թվականներին։ Իրավունք և միաբանությունը ուներ 7 պատգամավոր։ Այդ 7 պատգամավորով մենք այնքան աղմուկ էինք անում, այնքան կռիվ էինք տալիս, այնքան ուրեմն հարցեր էինք բարձրացնում, 7 պատգամավոր, եթե մենք ունենայինք 30 պատգամավոր, երևի թե մի հատ հեղաշրջում կանեինք այդ ազգային ժողովը։ Կարծում եք ինչ-որ բան է փոխվել տոնայնությունների մեջ ընդդիմության։ Կարծում եմ, որ այդ մարտավարությունը, ուրեմն զիջել դաշտը, այս հարցում չմտնել վեճի, կռվի մեջ, այն դաշտում, այն ուրեմն դաշտում դուրս գալ, ուրեմն հիմնական ճակատ տալու դերից, հա, փողոցը զիջել, այսպես կարծում եմ ճիշտ չէ, բայց բոլոր դեպքերում ուզեմ ասել, որ հիմա այնպես չստացվի, որ մենք հիմա էլ քննադատում ենք նաև ընդդիմությանը, թե կարծում եմ այսօր ժողովուրդ ունի սպասելիքներ, մանավանդ այն ժողովուրդ, ով ձայն է տվել այն մարդկանց, ովքեր այսօր ներկայանում որպես խորհրդարանական ընդդիմություն, բայց ասեմ, որ մեր շարժումը բացի այն գլխավոր նպատակից, որը որ մենք տեսնում ենք որպես ազգային ճգնաժամից դուրս գալու ճանապարհ, այդ ճանապարհի նախապայման, որպես տեսնում է, ներկայիս այս խունտայի հեռացումը իշխանությունից և բոլոր դեպքերում մենք ինքներս էլ ենք մեր բողոքի ձայնը բարձրացնում և բողոքի ակցիաներ անում և հայտարություններ անում, և եթե խորհրդարանական կամ ոչ խորհրդարանական այլ ուժեր համախոհ են այս իմ ասած ճանապարհի մեջ, մենք նաև պատրաստ ենք ուրեմն ակտիվ համագործակցության։ Պարոն Վաղուխանյան, մեր ժամանակը սպառվում է և փորձենք ամփոփել, հա, միութենական շարժման, հա, ձեր ինչ առաջիկայում ծրագրեր, պլաններ կան, եթե որևէ նախաձեռնություններ կան, ուցե բարձրաձայնեք, և եթե ոչ, ամփոփենք։ Գիտեք, շատեր ասում էին, բերեք մի տարին նշենք, չգիտեմ, ընդունելություն կազմակերպենք, չգիտեմ, ֆուրշետ և այլ և այլ, իհարկե մենք կային այդպիսի առաջարկություններ, նշելու թեև բան կա, որովհետև շարժման մեկ տարի առաջ այդպիսի շարժում չկար, հիմա մեկ տարի արդեն ինչ կա, և լինելով մեկ տարվա շարժում, մենք այսօր տեսնում ենք, թե ինչքան նոր օրակարգ է այս շարժումը առաջ բերել, և թեև այս սրանց մոտ միութենական պետությունը օրակարգի մեջ չէ, իրանք էլ մեր օրակարգում, մեր օրակարգից դուրս կհանեն, կգնան։ Հարցը հետևյալն է, որ մենք կարողացանք այս մի տարվա մեջ հանրային քննարկման թեմա դարձնել Հայաստանի ապագայի հարցը, Արցախի ապագայի հարցը, որովհետև շատ-շատերը, որ ասում են, այ թող Նիկոլը թող նույնիսկ գնա, հա, չեն ասում, բա Նիկոլից հետո որ գա, ինչ է անելու, դա Նիկոլը գնաց, էլ եմ ասում, դա առաջին և անհրաժեշտ և անքննարկելի պայմանն է Հայաստանի ապագա ունենալու առումով, բայց ասենք Նիկոլը գնաց, իսկ ով է գալու, ինչ է անելու, այ եկավ X-ը, ինչ է անելու, օրինակ մենք ասում ենք, որ շարժումը ունի այսպիսի քաղաքական ծրագիր, բայց մյուսները չեն ասում, ինչ են ուզում, ո՞նց են ուզում, այ Գորիս, Կապան ճանապարհը ո՞նց է լինելու, ո՞նց է աշխատելու, Սյունիքը ո՞վ է պահելու,
Արցախը ո՞վ է պահելու։ Տնտեսությունը ո՞նց ենք զարգացնելու, ո՞նց ենք անելու, որ ժողովուրդը չփախնի մեր իսկ երկրից։ Էլի ասում, շարժումը շատ կարևոր մի հատ նշաձող տվեց, որ գիտեք ինչ, քիչ է ասել, որ ես չեմ սիրում Նիկոլին, զզվում եմ, չգիտեմ, պետք է ասել, ինչ ենք անելու, ինչպիսի ծրագիր մենք ունենք ապագայի համար։ Այդ է կարևոր շարժման ներդրումը մեր ներքաղաքական օրակարգի մեջ և իհարկե լուծումը, որ մենք տվել ենք, և այսօր այդ լուծման մասին, եթե մի տարի առաջ չեն խոսում, այսօր դա ամենօրյա քննարկման հարց է, և պատահական չէ, որ իշխանությունը գրաված անձինք, զավթած անձինք, այսօր ամենօր փորձում են դրանից ուրեմն սահմանազատվել, տարանջատվել, ինչ-որ ձևով ուրեմն փորձել գալու է դա, անպայման դա լինելու է, և մեր ժողովուրդը ապրելու է հանգիստ, հանգիստ շունչ է քաշելու, և իրար միս գզելու փոխարեն զբաղվելու է ստեղծագործ աշխատանքով, մենք նորից, մենք ցույց ենք տվել, մենք շատ լավ արտադրող ենք, շատ լավ հող մշակող ենք, շատ լավ գիտնականներ կարող ենք տալ, մենք կարող ենք լավ ուսումնական հաստատություններ ստեղծել, դպրոց, բուհական համակարգ, մենք դա ցույց ենք տվել, և դա չի եղել, ասենք, չգիտեմ, Տիգրան Մեծի ժամանակ, դա եղել է ընդամենը, չգիտեմ, 30 տարի առաջ, հա, և մենք այդ ամեն ինչը վերականգնելու ենք, մենք ցույց ենք տվել, որ մենք կարող ենք ունենալ ուժեղ բանակ, դա էլ չի եղել Տիգրան Մեծի ժամանակ, դա եղել է ընդամենը 16 թվականին, նույնպես ցույց ենք տվել, հա, որ մենք կարող ենք ունենալ ուժեղ բանակ, հայ զինվորը արժանապատիվ ջարդեց թուրքի գլուխը 16 թվականին, 2016 թվականին, և այդ ժամանակ մեզ շատ էին հարգում, ասում ձեզ, որտեղ մենք ջարդեցինք, հա, մենք այդ ամենը կարող ենք անել, և մենք դրա ճանապարհը տեսնում ենք, և այս տարի նոր է սկսել, բայց մենք արդեն ունենք շատ լավ առաջընթաց շարժումը, մեր ժողովրդին կոչ եմ անում չլինել անտարբեր, չլինել, գիտեք ինչ, հուսալքությունը երբեք չի բերում որևէ առաջընթացի, անտարբերությունը սեփական երկրի, սեփական ազգի, սեփական հողի նկատմամբ նույնպես դավաճանության մի ձև է, և ես կոչ եմ անում մեր ժողովրդին միավորվել մեր շարժման մեջ, ձևավորել, չսպասել, որ մենք գանք այս կամ այն քաղաքը, այս կամ այն գյուղը, հենց տեղում ձևավորեք շարժման խորհուրդներ, տեղեկացրեք մեզ, տեղեկացրեք շարժման գործադիր կոմիտեին, որ դուք ստեղծվել եք, և մենք պարզապես իմանանք, որ արդեն այս գյուղում, այն գյուղում, այս քաղաքում մարդիկ ինքնաբուխ ձևավորում են այդ ուրեմն շարժումը, ոչ մեկին չի, ոչ իմն է, ոչ որևէ մեկինն է, շարժումը մեր ժողովրդինն է, որովհետև շարժումը ոչ թե ունի խնդիր, չգիտեմ, ինձ, օրինակ, կամ մեր գործադիր կոմիտեին կամ խորհրդին բերել իշխանության, այլ շարժումը ունի շատ ավելի վեհ և բարձր նպատակ՝ լուծել ազգային, ապագայի, երկրի շարունակականության, պետականության շարունակականության այսօր մեծ հարցականի տակ դրված խնդիրը, և այդ իսկ պատճառով էլ եմ ասում, ստեղծեք ինքները, ծանգեք մեզ, տեղեկացրեք, որպեսզի պարզապես մենք կոորդինացնենք աշխատանքները։ Շնորհակալ եմ հետաքրքիր քննարկման համար։ Շնորհակալ եմ։